Իրական փոթորիկը չտեսած դպրոցներում իսկական փոթորիկ բարձրացավ, աշակերտները ժամանակից շուտ են ավարտում դասերն ու ծնողների ուղեկցությամբ շտապում տուն։ Ինքը 200 ռուբլ պետք է մնար ուղակի, բայց զանգարացին, ասացին, որ եղանակի ինչ-որ պատճառով պենց շուտ եկեք երեխային վերցրեք։ Այսօր երկարօրյա չկա, դասարանները դատարկ են, դպրոցի տնորենը պնդում է, որ պաշտոնապես ոչ ոք ոչինչ չի հանձնարարել։ Սպասվող փոթորիկի մասին համացանցում է կարդացել։ Փոթորիկը պետք է տեղի ունենա 2-ից 3-ը, նույնիսկ ժամներ նշված։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տարածել էր հաղորդագրություն, նույնիսկ SMS-ներով էր տեղեկացրել, որ սպասվում է քամուշ գնացում Հայաստանի 3 մարզերում։ Հոկտեմբերի 16-ին առանձին շրջաններում, հատկապես Լոռիում, Տավուշում և Գեղարքունիքում սպասվում է քամու ուժգնացում 25-ից 30 մետր վարկյան։ Հորդորում ենք մնալ շինություններում։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը զգուշացրել էր, որ հնարավոր է կոտրվեն ծառեր և վնասվեն տանիքներ։ Ահա թե ինչու են հորդորել մնալ շինություններում։ Նախարարության խոսնակն էլ Facebook-յան էջում նշել էր, որ Երևանում և Հանրապետության մյուս հատվածներում նման ուժեղ քամիներ չեն կանխատեսվում։ Այդուհանդերձ խուճապը տարածվեց նաև Երևանյան դպրոցներում։ Խուճապի մատնված դպրոց են մտել մի խումբ ծնողներ։ Եվ բնական է, որ եթե եկել են, պետք է երեխաներին տանեն։ Ծնողների պնդումները հակառակն են, դպրոցից են զանգահարել ու առաջարկել սպասվող փոթորկից առաջ երեխաներին տուն տանել։ Եղանակի պատճառով ինչ-որ, սենց։ Դրանից ավել ինֆորմացիա չեմ կարող ասեմ, որտեղ չեն ասել։ Որտեղից է սկսվել խուճապը, դպրոցից թե ծնողներից ճշմարտությունն ինչ-որ տեղ մեջտեղում է։ Փաստ է, որ դասարանները ժամանակից շուտ են դատարկվել։ Միջդեռ զգուշացում եղել է նաև կրթության և գիտության նախարարությունից, ուսումնական հաստատությունների բոլոր ղեկավարներին, իրազեկել ծնողներին և շահառուներին պահպանել նման իրավիճակների համար նախատեսված անվտանգության կանոնները, բացառելով փոթորկի ժամանակ երեխաների դրսում գտնվելը։ Նելի Հարությունյան, Անի Ավետյան, Արմեն Շահ Հոյան, ժամը լրատվական։